Եսիկ մեր հայկական ծեսն է, պաբերեն է գելեմ, մեր գյուղը միշտ էս օգտագործել են։ Եսիկ մենք կենենք միսը, առաջ կով գմորտենք, շատ ընդանիք կով գմորտենք, ու եսոնք մենք այսի լավ տեղանը վերցնինքը պաստոր մակենինք։ Ես պաստոր մենք աղենքը մի ութոր մնագը աղի մեջ։ Հետև հանենք մաքուր ջրով լվանանքը, կախենքը, որպեսի չորանա։ Հետև կլի պաստորն է միր։ Մենք ամեն հարսանիքի կոգտագործենք միր էտ պաստորն է։ Եխլա, ես դամարել է ուլի է, երդի կույրա իկնեբա, ռուադգե, աթիդգե իկնեբա իմաշի, մարել չի, դա բաստուրմա արի։ Երդի կույրեսները, աթխիսները, ամովիր էպ, երը գավրեցխավ դա չամով կիրա։ Ես սուջուղն է, մակուր, ահա, դեսիկ ինչը մասով կենենք, մի պորձյան 11 կիլո է, Եղա ունդավարդոնոտ ես խործի, դու երդի պորձյա գակետես, երդի պորձիս դույսա շավի պիմպիլա մարիլի դա դուշիստի պերեսի ունդա չավխարոտ, դու ավուրիորդա գավանզադոտ սուջում։ Միչա, Մեծալյան մի խված է հումի։ Հումի խործի։ Ձալյան գեմրելի է։ Կովի աղիքը մաքուր մաքրենքը, լծնենք կմեջը, կախինք չորացնենք, տապկացնենքը, հետև չորացնենքը, կենենք սուջուկ։ Չեմի բաբոս, բաբո սուլ ակետև է էսետի սուջուխի դա բաստորմա։ Մինք միր պաբերեն պաբերեն, մամերեն, պապա, մամա ունեինք, միշտ առաջ ամեն մարդ չեր գնայիք, հիմի արդեն գյուղ էինք հաներին ու արդեն ամենքն է կայնան ույսեք պատրաստի։ Ես ուկ է մե որ է պրոցեսի է, ռոմերից, որ ունդա չամոգի դոտ Մերեք իտե չամով գիտավ տա էսետիք, ասե իկնեմա, ես գաշրեմա, իկնեմա շրալի տելեկատեսի ռոմելցրով սուպրազ է ալամազիս։ Մենք անպայման կուղարգ ենք մեր բարեկամներունցենք, իմ երեխես կաբրի կամ թորս կաբրի առաջ պայմանը ավելի լավ էր, հիմի ամեն ինչ թանգացիլ, ամեն մարդ չի կենյակ ու մոտ է, ու մի միսը գվերցնենք։